Այն բանից հետո, երբ փախստականների մասին Դոնալդ Թրամփի հրամանագիրը դատավորների կողմից արգելափակվեց, Միացյալ Նահանգների օդանավակայաններում վերականգնվել է 7 մահմեդական երկրներից եկող մարդկանց հոսքը։ Սիրիացի այս ընտանիքի պես շատ ուրիշներ իրենց ապագան կկառուցեն Միացյալ Նահանգներում։ Շնորհակալ եմ Ամերիկայի ժողովրդին, ովքեր հնարավոր դարձրեցին մեր այստեղ գալն ու մեզ կրկին հույսներ շնչեցին։ Սակայն Սպիտակտան խորհրդական Սթիվեն Միլերի խոսքերով, իրենք դեռ մի քանի տարբերակներ ունեն փախստականների մուտքը երկիր արգելելու համար։ Օտար երկրի որևէ քաղաքացի սահմանադրական իրավունք չունի մեր երկիր մուտք գործելու թույլտվություն պահանջել։ Մի խոսքով, նախագահը դեռ մի քանի տարբերակներ ունի ահաբեկիչների մուտքը մեր երկիր կանգնեցնելու համար։ Դաշնային օրենքը նախագահին մեծ արտոնություններ է տալիս օտարերկրացիների մուտքը Միացյալ Նահանգներ վերահսկելու համար, սակայն ներգաղթի մասին Թրամփի հրամանը առաջին հարցականի տակ դրած դատախազի կարծիքով օրենքում առաջնայինը սահմանադրությամբ կրոնի ազատության և հավասար պաշտպանության երաշխիքն է։ Of course there's broad discretion for the president. Իհարկե նախագահ արտոնություններ ունի, սակայն ոչ ոք օրենքից վեր չէ, եւ նրա հրամանները պետք է դեմ չլինեն մեր սահմանադրությանը։ Սպիտակ տունը կարող է շարունակել պաշտպանել ներգաղթի արգելքը կամ փորձել մեկ ուրիշ հրամանագիր կազմել, որը կկարողանա դիմակայել օրենսդրական փորձությունները։ Մենք շատ այլ հնարավորություններ ունենք ներառյալ նոր հրամանի արձակումը։ Վերջին երկու շաբաթները վկայում են ընտրաշավի ընթացքում տված իր խոստումը կատարելու նախագահի վճռականության, ինչպես նաև դատական համակարգի դրա խոչընդոտելու կարողության մասին։ Ստելա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։